Բարև ձեզ, ես Lilit Tadevosyan, JavaScript developer եմ աշխատում SFL-ում ու այսօր կուզեմ ձեզ ներկայացնել JavaScript-ի, ECMAScript-ի նոր feature-ները։ Ինչի մասին կխոսանք այսօր, կխոսանք ECMAScript-ից ու JavaScript-ից մի քիչ, կփորձեմ ձեզ ներկայացնել TC39 process-ը, ինչ է իրանից ներկայացնում, կխոսանք 2016 եւ 2017 ECMAScript-ի թազա feature-ներից, կասեմ թե ինչ է լինելու հետո, մի քիչ ապագա կնայենք ու կբացատրեմ թե ոնց կարելի է deploy անել production 2015 plus code։ Всё. Sense լավ է։ Okay։ Գնալու։ ECMAScript ու JavaScript։ So primitive հարց եմ տալի, բայց շատերը այս հարցի պատասխանը իրականում չգիտեն, ինչն է տարբերությունը ECMAScript-ի ու JavaScript-ի, ինչ հարաբերություն կա ECMAScript-ի եւ JavaScript-ի մեջ է։ Ու սկզբնական է որ նոր է սկսում անել development, նոր է ծանոթանում JavaScript-ի հետ, այդ հարցի պատասխանը դժվար է ասել։ Բայց եթե խորանում ես, չգիտեմ, խորանում ես, կարդում ես մի քիչ ECMAScript-ը հասկացա, JavaScript բարձրալինում, որ ECMAScript-ը ինքը պրոստը սկրիպտավորման լեզվի ստանդարտ է, իսկ JavaScript-ը իր հայտնի իմպլեմենտացիաներից մեկն է։ Մյուս իմպլեմենտացիա ECMAScript-ի, որ կարամ նշեմ, դա ActionScript-ն է եղել, կա, չգիտեմ հիմա ինչքան պատժ կա, բայց այն ժամանակ կար։ Ու ECMAScript-ն ու JavaScript-ն, JavaScript-ը եւ ActionScript-ը ECMAScript ստանդարտի ամենահայտնի իմպլեմենտացիաներից մեկն է։ Խոսանք ECMAScript-ի պատմությունից։ ECMAScript-ը հիմնադրվել առաջին ռիլիզը ECMAScript-ը եղել է 1997 թվականին, դրանից հետո տարին մեկ դուրս են եկել հաջորդ երկրորդ եւ երրորդ ռիլիզները, եղել է ինչ-որ մեծ դադար ու հետո դուրս է եկել ECMAScript 5-ը։ ECMAScript 5-ը իր մեջ ներառում են այն primitive feature-ները, որոնք են օրինակ prototype-ն է օրինակ դուրս է եկել կամ չգիտեմ, այդ կարգի բաներ, ու հետո 6 տարի հետո նոր ռիլիզ է եղել ECMAScript 2015-ը։ 2015-ի ռիլիզը մի հատ մեծ բում է արել, որովհետև մի անգամից սենց ECMAScript-ը բերեց ու լիքը feature-ներ provide արեց ու իրանց use անել, իրանց support անելը հիմա նույնիսկ բրաուզերներ կան, որոնք ECMAScript 6-ի ինչ-որ feature-ներ մինչև հիմա support չեն անում։ Ու դրանից հետո սկսեցին ռիլիզ անել տարին մեկ։ Ինչի մարդիկ որոշեցին, որ լավ չի սենց մեծ ռիլիզ ունենալ ու ավելի ճիշտ է տարի մեկ ռիլիզ անել։ Նու ամենաբացահայտ պատճառներից մեկը դա է, որ նախ մեծ ռիլիզը էդի լիքը բագերի ու չգիտեմ, կիսատ վատ գրած կոդի արդյունք է, մյուսն է, որ կան լիքը feature-ներ, որոնք պարզ էին, չգիտեմ, օրինակ const-ը ենթադրենք կամ let-ը, որոնք պարզ էին, որոնց development-ը շատ արագ էր կատարվել, բայց իրանք ստիպված էին սպասել, մինչև որ ավելի բարդ feature-ները պատրաստ լինեն։ Իսկ այն բարդ feature-ների վրա էլ կար մեծ ճնշում, իսկ մենք գիտենք, եթե ծրագրավորողը ճնշման տակ է, ինքը լավ կոդ դժվար թե կարողանա provide անի ճիշտ ժամանակին, ուս նրանք էլ ահավոր ճնշման տակ են ու ստիպված էին, չգիտեմ, բադ կոդ գրել։ Ու արդյունքում որոշեցին, որ ավելի լավ է ինչ-որ մեխանիզմ որոշել ECMAScript-ի նոր ռիլիզները ավելի ճիշտ ռիլիզ անելու համար, հավաքվեցին մի շարք խելոք մարդիկ, այնտեղ Facebook-ից, Google-ից ու ուրիշ հայտնի կամպանիաներից ու set-up արեցին մի հատ կոմիտե, որը կոչվում է TC39 կոմիտե։ Այս TC39 կոմիտեն ուղղակի տարբեր հայտնի developer-ներից, կամպանիաներից կազմված մարդկանց խումբ է, որոնք որոշում են, թե հաջորդ ռիլիզի մեջ, հաջորդ ECMAScript ռիլիզի մեջ ինչ կարա լինի։ Ոնց են որոշում դա։ Որոշում են սենց։ Այդ process-ը որոշելու թե ինչ կլինի եկող ռիլիզում, իրականում բաղկացած է հետևյալ փուլերից. stage 0-ից մինչև stage 4-ը։ Stage 0-ն, ինչ անում stage 0-ն։ Stage 0-ն դաժե հասարակ մահկանացուների համար էլ է, որ ես չգիտեմ, որոշում եմ, որ իմ դուրը չի գալի, իմ ինչ-որ մի բան ECMAScript-ում իմ սրտով չի, երբ որ ես գործ եմ անում, կոդ եմ գրում, մի բան ինձ խանգարում է, ու ես դա ուզում եմ improve անեմ, ու գտնում եմ, որ եթե ես դա improve անեմ կամ խնդրեմ, որ improve անեն, դա ուրիշ մարդկանց կյանքն էլ կլավացնի։ Օրինակ, եթե աշխատենք թվերի հետ, լիքը մարդիկ, չգիտեմ, օրինակ կոդ են գրում, մեծ թվերի հետ գործ ունենալով, իրականում խնդրեմա, եթե դու գրում ես 1 միլիոն, ուզում ես գրես 1 միլիոն, բարձ չի լինում, գրեցիր 1 բիլիոն, գրեցիր 1 միլիոն 10 միլիոն, թե չգիտեմ ինչ։ Դրա համար ասենք իմ կյանքը ահավոր կհեշտանար, եթե ինչ-որ ձև ես կարողանայի visual տեսնել, որպես developer, որ եթե ես գրել եմ 1 միլիոն, ես ռեալ 1 միլիոն է, ոչ թե ընկնեմ ու զրոները հաշվեմ։ Դրա համար ասենք ես, որպես խելոք մարդ, որոշում եմ, որ դա բոլորիս կյանքը կհեշտացնի, գտնում եմ մի մարդ, որը TC39 կոմիտեի member է կամ at least contributor է։ Իրանց support-ի միջոցով ես կարամ գնամ մասնակցեմ իրանց բանին, հավաքին, stage 0-ում, կարամ ներկայացնեմ իմ իդեան պրեզենտացիայի միջոցով ու ասեմ, ես ուզում եմ, որ մենք սրա վրա աշխատենք։
ու այնտեղ չգիտեմ, եթե ինչ-որ մեկը լինում է, որ համաձայն է, որ դրա վրա կարելի է աշխատել, անցնում ենք stage 1-ին։ Այս stage 1-ի ժամանակ որոշում է ինչ-որ մի մարդ, չեմպիոն, որը կզբաղվի այդ գործով։ Այդ մարդը պետք է անպայման լինի կամ TC39-ի անդամ կամ contributor։ Կամ սո շեմպիոն, քո-շեմպիոն։ Okay, քո-շեմպիոն ու ինքը ոնց որ պատասխանատու է այդ feature-ի ռիլիզի համար։ Stage 2-ում ներկայացնում ենք, թե ինչ սինտաքս ու սեմանտիկա է լինելու, մոտավոր ներկայացնում ենք, թե implementation ոնց է լինելու, օրինակների միջոցով define ենք անում ալգորիթմները ու stage 2-ից հետո անցնում եմ stage 3, արդեն candidate stage-ն է։ Այս ժամանակ արդեն всё, այլ տեղ չկա փախնելու ոնց որ։ Implementation արած է, syntax-ը արդեն define արած է, spec-ը պատրաստ է ու սրանից հետո change-երը պետք է լինեն մինիմալ, կամ չլինեն, կամ եթե լինում են ահավոր մինիմալ։ Հետո գալիս է stage 4-ը։ Stage 4-ի ժամանակ всё, ամեն ինչ լավ է, unit test-երը անցնում են, spec-ը պատրաստ է, ամենակիչը 2 implementation կա ու բոլորը go են։ Հենց որ proposal-ը հասնում է stage 4-ին, ինքը всё, release-ի համար պատրաստ է։ Ու բանը ըստ այդ TC39 կալենդարի, ինչ որ չգիտեմ, մարտի սկզբից մինչև վերջ stage 0-ի proposal-ները stage 0-ն է լինում, հետո stage 1, stage 2, stage 3, հետո օգոստոսին կամ հուլիսին լինում է արդեն release-ը։ Ու այն բոլոր feature-ները, որոնք stage 4-ում են, իրանք կլինեն release-ի մեջ։ Այսինքն իրականում մեզանից լուբոյը կարա մտնի ու նայ տեսնի թե հիմա որ proposal-ը որ stage-ում է գտնվում ու parse կլինի թե եկող վերսիայում ECMAScript-ի ինչա լինելու։ ECMAScript 2016։ Ինչ է ասել ECMAScript 16։ Ну ով գիտի, քանի feature կա ECMAScript 2016-ում։ Բացի ինձ հայտնի մարդկանցից։ Քանի feature կա ECMAScript 16-ում։ Լավ, 2, ընդամենը 2։ Array prototype includes մեկ էլ exponential operator։ Մարդիկ ռիզեն արել ընդամենը 2 փուճուր feature-ով։ Առաջի feature-ը եկեք մանրամասն խոսանք։ Ինչ է իրենից ներկայացնում array prototype-ի includes-ը։ Ну ենթադրենք ունենք մատեր, bootmat, ճկույտ, ցուցամատ, մատնեմատ ու մեկը չասեցի, բայց լավ չեմ հիշում որը։ So ինքը պետք է գտնել հիմնական խնդիրը, որ լուբոյ developer վստահ են, որ իր գործի ընթացքում օրական 10 անգամ լուծում է, այդ array-ի մեջ գտնել կոնկրետ քեզ պետք եղած էլեմենտը։ Մեր դեպքում դա ճկույտ boot-ի մասին է խոսքը։ Ну գտնելու համար մինչև ECMAScript 2016-ը boot-ը գտնելու լավագույն լուծումը, դա գտնելը boot-ի position-ը, check անելը, եթե այդ position-ը -1 չի, ուրեմն всё, ինքը կա։ Ну համաձայն եք, այդքան էլ ճիշտ լուծում չի, ոնց որ կոնկրետ այս լուծումը մեր հարցին չի պատասխանում։ Ես ուզում եմ անամ այս էլեմենտը կա լիստի մեջ, թե չկա, ինքը ինձ ասում է վերցրու ինդեքսը, համեմատի կտենաս, կա թե չկա։ Ну դրա համար, չգիտեմ, մարդկանց էդի խանգարում էր developer-ներին ու դրա համար developer-ն արել includes method-ը, prototype-ի վրա apply-ն արել նոր մեթոդ, որը includes-ն է այս դեպքում, որը ուղղակի ասում է կա թե չկա, իր outcome-ը կամ true-ը կամ false-ը։ Այս դեպքում օրինակ 3 array-ի մեջ չկա, դրա համար false-ը ու իր տարբերությունը index of-ից n-ը, որ none-ը, ինքը none-ի դեպքում ինքը հետա տալու, որ none-ը լիստի մեջ կա։ Ну տարբերությունը նրանից n-ը, որ index of-ը ուղղակի աշխատում է strict equation-ով 3 հավասարով, իսկ սա 2 հավասարով է աշխատում։ Ու մյուս դեպքում string-ի դեպքում էլ ինքը ուղղակի ստուգում է այս string-ը contain լինում է string-ի մեջ, թե չէ, շատ հեշտ ձև է, տենց չեք անելու համար։ Խնդրում եմ նկատի ունեցեք։ Ու մյուս այն twin feature-ը, որը իրանք մտցրել են ստանդարտի մեջ, 2016 ստանդարտի մեջ, դա աշճան բարձրացնելն էր։ Մինչև այդ աշճան բարձրացնելու համար անպայման պետք էր օգտվել math-ից, how 3.2, իսկ հիմա պրոստը կարելի է երկու աստղանիշով հարցեր լուծել։ Հարմար սինտաքսը, որովհետև նման է պլյուս պլյուս մինուս մինուս ու տենց նման օպերատորներին, հիշվողը ինձ թվում է հավեսը։ Ну, output-ը 9, 27, խիստ չդատեք։ 1 0 1 ճիշտ ասեցի։ Okay։ Հաջորդը։ Հետո այս տարվա հուլիսին դուրս է եկել ECMAScript 2017-ը։ Ինչ է իրենց ներկայացնում ECMAScript 2017-ը, ինչ թազա feature-ներ կան։ Առաջինը իր վրա ավելացել են օբյեկտի վրա 2 նոր մեթոդներ են ավելացել, որոնց մասին մանրամասն կխոսամ, 3 նոր մեթոդներ են ավելացել, string-ի prototype-ի վրա 2 նոր մեթոդ, path start ու path end-ը, կարելի է մի բան, որը առաջ չէր կարելի, երկար կխոսամ դրա մասին եկող սլայդերում, ну, ով գիտի, այսքանն է, թե էլի բան կա։ Ոչ մեկ։ Ով ապրի սերին են։ Async await, էլի բան կա։ Ուրեմն մեկը async await-ն է, մյուսը shared memory, shared array buffer-ներն ու ատոմիկները։ Եկեք հերթով մանրամասն նայենք։
Առաջինը value-ների մասին, object.values, ինքը կարելի ասել object.keys-ի հակառակ գործողությունն, այսինքն եթե ունենք object, այս դեպքում developer-ի մոտ dev օբյեկտն է, որը ունի անուն եւ ստատուս, object.values-ը ուղղակի հետ կտա key-ին համապատասխան value-ների list, այսինքն այն դեպքում ուղղակի կլինի ninja ու developer։ Ու ինչ անում ինքը string-ի array-ի դեպքում ինձ թվում է տրամաբանական է որ սենց է աշխատում, որտեղ array-ի դեպքում 0 1 2 ինդեքսներն են, իսկ հենց value-ները 10 1 3-ն են, իսկ string-ի դեպքում ինքը string-ը ուղղակի բաժանում է char-երի array։ Interest-ը ինչ անում entries։ Ինչ անում object.entries-ը, ինքը այս դեպքում էլի մեր ninja developer-ին object-ից ստանում է մի array ու զույգ իրար հետ array-ի մեջ լցնում է array, որը կազմված է key եւ value զույգերից։ Այսինքն այս դեպքում կլինի name ninja առաջի item-ը, մեր array-ի մեկ է status developer-ը երկրորդ item-ը։ String-ի ու list-ի դեպքում, number list-ի դեպքում այս դեպքը սենց է աշխատում։ Հետո ավելացրել են get own property descriptor-ը, ով չգիտի любой object define անելուց կարանք object-ը define անենք ուղղակի վերևը նշված ձևով, այս դեպքում իմ object-ը ninja developer-ն է, որի անունը ninja status-ը developer, աշխատավարձն էլ ոչ բավարար, ու ինքը հասարակ ձևը ամենապարզ ձևն է object define անելու համար։ Հիմա եթե ես ուզում եմ այս object-ի վրա define անեմ մի հատ ինչ-որ թազա field, կարող եմ անել sense define property-ով։ Այսի հին բանա, որ միշտ եղել է, ուղղակի ով չգիտի, իրենց համար ասեմ, կարող եմ define անել property-ն ու կարամ ասեմ ինքը writable-ը, configurable-ը, enumerable-ը ու ինչ որ այս կարգի descriptor-ներ կարամ apply անեմ։ Իսկ այս object-ի get own property descriptor-ը ուղղակի use-ը, ուղղակի հետ է տալի object-ը բոլոր իր configuration-ներով։ Եթե նայեք այստեղ վերևը ցուցափայտ չկար։ Եթե նայեք այնտեղ վերևը ես նշել եմ, որ ունի field ունեմ ninja value-ով, name field ունեմ ninja value-ով, իսկ ինքը դրա փոխանին ինձ տվել է value-ն, տվել է ինքը configurable-ը թե չէ, writable-ը ու նույնը նաև մնացած բաների համար։ Ինչի համար կարանք էս օգտագործենք ու մա պետք вообще էսի, ну չգիտեմ, usage-ներից մեկը էտի այնա, որ ուղղակի օգտագործենք clone անելու համար։ Ահա որ deep clone անել ոչ թե ուղղակի value-ները, այլ նաև clone անել իր descriptor-ները հետը, որը կարծում եմ usable բան կլինի հետոյի համար։ Ավելացել է երկու simple method-ներ, path start-ը ու path end-ը։ Ну կարճ ասած, սենց ասեմ, path start-ը վերցնում է string-ը, որը իրան provide-ա լինում, իր դիմացից ավելացնում է նշված character-ը, այնքան մինչև որ իր երկարությունը դառնա տված max length-ին համասար։ Այսինքն այս դեպքում եթե ես 8 եմ տվել, ավելանում է 8-ի դիմացից 3 հատ 0, որպեսզի ամբողջ string-ի երկարությունը լինի 4։ Ну, եթե երկարությունը հենց արդեն 4 է, տված, այսինքն max length-ին հավասար եմ string-ի երկարությունը, ոչ մի բան չի անում։ Եթե ավելա դիմացից էլի սրա դիմացից կավելանա xy 8 8 8։ Կամ եթե x y z լիներ երկարությունը տվածներ 6, մեկը կլիներ x y 8 8, որտեղ z-ը արդեն երկարությունը բաներ անշատացնում էր։ Այսի հավես բանը, եթե ուզում եք array դեմից մի անգամից ինչ-որ բան ավելացնել, ու դրա հակադարձ գործողությունը, ասենց ասեմ, path end-ն է ուղղակի վերջից ավելացնում։ Այսինքն առաջի դեպքում կլինի 8 0 0 0, երկրորդ դեպքում ձեր չի բան չի փոխվի, երրորդ դեպքում 4 8 x y։ Հիմա ու մի հատ ասենց feature-ի support-ը ավելացել 2017-ում, որը կան մարդիկ, ոնց որ ինձ թվում է developer-ներ բաժանում են երկու թիմի, ովքեր էսի շատ են սիրում ու ասում են ապրեք լավը կարե, ովքեր չեն հասկանում սրա իմաստը, ոչ թե չեն հասկանում, այլ չեն ընդունում սրա իմաստը։ Եկեք սենց ասեմ։ Օրինակ, այս feature-ի իմաստը այնա, որ կարելի է գրել սենց բան։ Կարելի է define անել ֆունկցիա ու վերջի արգումենտից հետ, վերջի պարամետրից հետո դնել ստորակետ։ Ու այդ ֆունկցիայի call-ը կարելի է անել սենց, էլի provide անել արգումենտները վերջինից հետո դնել ստորակետ։ Ինչի կասեք դուք, ում էր պետք էսի вообще։ Ես եք ասեմ, նախ կասեք էսի օրինականը կասեմ, հա, 2017-ից հետո օրինականա, ու եթե հարցնեք ինչի, պատճառներից մեկը էդի էսի է, թվում է թե պրիմիտիվ պատճառ է, բայց իմ համար կոնկրետ սա պրոբլեմ է։ Եթե ունենք մրգերի array, որի մեջ կար applies ու banana, ու բոլորս էլ օգտագործում ենք git, օրինակ։ Եթե փոխել եմ, սա ավելացրել եմ pineapple-ը commit եմ արել, գիտում եթե նայենք commit-ը կտեսնենք, որ իրականում ինքը ցույց է տալի, որ ես ձեռ եմ տվել, փոխել եմ երկու կոդ։ Փոխել եմ banana, հետո ստորակետ եմ ավելացրել ու pineapple-ը։ Բայց փաստացի ես այս երկրորդ տողին ձեռ չեմ տվել։ Ես պրոստը ստորակետ եմ ավելացրել երրորդ կոդը դնելու համար։ Ու այսի սրա միջոցով, եթե ստեղ ստորակետ դրած լինեիք,
հիմա գիթը ճիշտ կտար, ցույց կտար տարբերությունը, որը ավելի տրամաբանական տարբերություն է, ու եթե մի քանի հոգով եք աշխատում մի կոդի վրա, ասենք շատ է լինում, որ վերջում էլի ինչ-որ պարամետրեր եք ավելացնում, մեր կոնֆլիկտների արդյունքում, երբ որ ֆիքսում ենք մեր կոնֆլիկտները, հաստատ շատերդ մոռացած կլինեք վերջում այդ ստորագետների հարցը լուծել, եթե TypeScript եք յուզանում կլինի ինչ-որ, չգիտեմ, error-ներ կամ ինչ-որ exception-ներ, որ չի կարելի առանց ստորագետ իրար հետևից նշել։ Իսկ այն լուրջ ֆիչերներից, որոնք ավելացել են, դա async await-ն է։ Մինչև այս 2017-ը, ոչ չէ, մինչև 2015-ը ոնց ենք մենք ապահովում այդ JavaScript-ում, ECMAScript-ում bump behavior, asynchron behavior, callback-երով, նո հասարակ բան է։ Փոխանցում ենք ֆունկցիա ենք անում, փոխանցում ենք callback-ները, հենց որ ֆունկցիան իր execution-ը բրծնում էր, կանչում էր callback-ը, ասում էր ես պատրաստ եմ, վերցրու այս result-ը, ինչ ուզում ես արա։ Հիմա որ ես 6-ի մեջ ավելացան promise-ները ահավոր կայֆ տարբերակ են asynchron behavior ապահովելու համար, նո սինտաքսը sense է, define եմ անում promise ու resolve եմ անում այս դեպքում JS conference rocks thing-ով ու երբ որ promise-ը resolve-ա լինում մտնում եմ then բլոկի մեջ ու այս դեպքում full says console-ը կլինի full says JS conference rock, իսկ եթե ինչ-որ exception լինի կմտնի catch-ի մեջ։ Իրականում այս կոդը ասինխրոն է, որովհետև եթե ստեղ նայեք, օրինակ ես fun կանչել եմ առաջինը, բայց եթե console log անեք, եթե նայեք console-ը, կտեսնեք, որ իրականում առաջինը եղել է after full call-ը, log եղած, հետո նոր JS conference rocks, այսինքն այս կոդը real ասինխրոն է։ Իսկ շատ չեմ խորանում սրանից, որովհետև ինձանից այս պրեզենտացիայից հետո ասենք asynchronous ECMAScript-ը լինելու կարծում ես topic-ները cover կանեն։ Հիմա իսկ 2017-ի մեջ ասեն եկել է async await-ը։ Async await-ը հնարավորություն է տալի գրել asynchron կոդ սինխրոն syntax-ով։ Այն promise-ների մեջ ինչ խնդրեմ կա, օրինակ եթե միանգամից մի քանի promise ենք ուզում ենք sense promise-ների chain գրենք, իրականում ամեն անգամ մենք պարտավոր ենք այստեղ ինչ-որ կոդ գրենք, կոդի, հետո բան անենք, մտնենք հաջորդ promise-ի մեջ, երկրորդ դենի մեջ, երրորդ դենի մեջ, չորրորդ դենի մեջ, ոնց որ ստին մա կոդի մեջ ու համաձայն եմ, որ այդքան էլ հարմար չի, այն դեպքում, երբ որ արդեն մեծ բանի մասն է խոսքը, շատ promise-ների մասն է խոսքը։ Իսկ այս syntax-ով, async-ի provider եղած, async await-ի provider-ը syntax-ով, մենք կարող ենք ուղղակի sense մի քանի հատ իրար տևից գրել await promise 1, await promise 2, promise 3 ու տպավորությունը որ կոդը սինխրոն է։ Այն դեպքում, երբ որ ինքը աշխատում է asynchron։ Ոնց է աշխատում։ Ֆունկցիան define եմ անում async, այդ նշանակում է, որ իր վերադարձած արժեքը լինել է promise։ Այս async foo-ը ես կարամ ստեղ կանչեմ որպես promise։ Կարամ գրեմ async foo-ի then Պողոսիկ, else Պետրոսիկ, catch Պետրոսիկ։ Կներեն ինձ Պողոսիկների Պետրոսիկ։ Իսկ այս դեպքում await-ից քանի որ, հա, ու async-ը մեջ ինձ թույլատրելի է օգտագործել await բառը, await նշանակում է, որ այս տեղ կոդի execution-ը կկանգնի ու ինքը կսպասի այնքան մինչև իմ promise-ը resolve լինի։ Հենց promise-ը resolve եղավ, promise-ի մեջ կնստի value-ի մեջ կնստի promise-ի resolve եղած արժեքը կամ reject եղած։ Resolve եղած արժեքը ու ստեղ log կլինի։ Էլի եթե էսի console-ում log-ան run անենք, էլի կտեսնենք, որ առաջինը լինում է console-ի log-ը, հետո արդեն տպում է async foo says JS conference rock։ Այսքանը նու մանրամասն ինձ թվում է cover կարվի հետը։ Հիմա խոսանք ավելի բարդ topic-ից, որը shared array buffer-ներն են ու ատոմիկները։ Մինչև խոսալը shared array buffer-ներից, եկենք խոսանք array buffer-ներից, մեկ էլ typed array-ներից։ Իրականում typed array-ները իրանց ներկայացնում են array ու իրանց մեջ պարունակում են binary information, այսինքն զրոներ ու մեկերի հավաքածու է ինքը։ Իսկ array buffer-ը օգտագործվում է typed array-ի կողմից եւ array buffer-ը доступ է տալի, ուղիղ доступ է տալի հիշողությանը, memory-ին։ JavaScript-ի դեպքում էսի ոնց որ array buffer-ը հնարավոր է տալի directly խոսալ memory-ի հետ, ինչը JavaScript developer-ները հիմնականում չեն անում։ Նու առօրյայում քիչ տենց case-եր կլինեն։ Այս typed array-ի օրինակներն օրինակը uint16-ը, որը արդեն 16 բիթանոց array item-ներ է պարունակում, int32-ը ու սա։ Ու պետք է նաև խոսանք web worker-ներից, որպեսզի հասկանանք shared buffer-ներն ու ատոմիկները ում են պետք։ Web worker-ների մասին Ռուբենը Մեշչյանն նոր մի քիչ խոսած, ես ուղղակի սինտաքսը կբացատրեմ։ Ինչ անում worker-ը։ Worker-ը թույլ է տալի բրաուզերի միջավայրում run անել ոնց որ thread, առանձին thread, main thread-ից դուրս ուրիշ thread-ը սարքում, ու երբ որ այդ thread-ը իր execution-ը անում վերջացնում է,
application-ը մեր thread-ին ասում է ես արել եմ, անեսի քո result-ն է։ Իր syntax-ը սենց է. new worker.js, որտեղ worker.js-ը այդ իմ file-ը, որը իր մեջ ունի onMessage method։ Երբ որ ես post եմ անում ինչ-որ message, իմ main file-ից my worker, այդ դեպքում run-ը լինում աշխատում է on message-ի body-ին, ինքը ինչ-որ գործողություններ է անում ու post message-ի միջոցով իմ file-ին ասում է արել եմ անվերցրու, էսի քեզ պետք է։ Ինքը ահա որ հարմար բան է, ես իրան յուզ եմ արել, երբ որ flash-ով էի աշխատում, այն ժամանակ ինչ-որ case կար, երբ որ պետք էր string-ի replacement անել ու flash-ը սատկում էր, երբ որ պետք էր string-ի replacement անել, այնքան վատ էր լինում, որ browser-ը կախում էր, web worker-ների միջոցով այդ replacement-ը անում էի առանձին thread-ով, ուղղակի result-ը ցույց էի տալի flash-ի միջոցով։ Հիմա web worker-ների դեպքում կա, երբ որ web worker-ներով աշխատում ենք, կա problem, չկա problem, web worker-ները իրանք ամեն մեկը իրանց առանձին միջավայրում են execute լինում ու ամեն մեկը copy է անում այն օբյեկտը, որը իրան պետք է execute, որի հետ ինքը պետք է աշխատի։ Այսինքն եթե ես file-ի վրա run անեմ մի քանի հատ worker, այդ դեպքում ամեն worker-ը առանձին իր համար կպահի նույն data-ի copy-ն, որը իրականում մեծ problem չի փոքր application-ների դեպքում, բայց մեծ application-ների դեպքում դա կարա լինի problem։ Դրա համար այս թազա release-ի մեջ մտցրեցին shared array buffer-ը, որի իմաստն այն է, որ ուղղակի web worker-ները share են անում նույն memory-ին։ Այսինքն իրանք доступ ունեն նույն data-ին, երկու web worker-ներ ու չգիտեմ, կարելի է զուգահեռ կեսը աշխատեն, չգիտեմ, եթե օրինակ array-ը, կեսը աշխատեն array առաջի կեսի վրա, կեսը երկրորդ կեսի վրա։ Բայց դա կա problem։ Problem-ը այն է, որ քանի որ իրանք արդեն share են անում նույն memory-ին, այդ դեպքում եթե ամեն ինչ նորմալ լինի, իրանք ճիշտ run անեն, հերթականությունը իրանց call-երի ճիշտ լինի, մենք problem չունենք։ Առաջինը էսի մեր worker-ներն են, մենք կապույտ մարդիկ ու չգիտեմ, էսի մեր data-ն է։ Եթե առաջինը աշխատի նույն data-ի հետ աշխատելուց առաջի worker-ը առաջինը աշխատի իր գործը բրծնի, հետո աշխատի երկրորդը, այդ դեպքում problem չկա, ամեն ինչ ճիշտ լինում է։ Բայց եթե հանկարծ եղավ, որ միաժամանակ երկուսն էլ доступ փորձեցին ունենալ նույն memory-ի նույն բլոկին, այսի մեր մոտ memory բլոկներն են։ Այն դեպքում օրինակ երբ որ սա ինչ-որ բան է գրում, այդ ընթացքում երկրորդ worker-ն էլ է փորձում ինչ-որ բան գրի, այդ դեպքում ունենք problem։ Ունենք լիքը bug-եր, որովհետև shared memory-ն արդեն, չգիտեմ, ով ինչ պատահում անում է, նկատի ունեմ գրում է, ու bug-երի բուն է։ Ու այդ հարցը լուծելու համար լավ տարբերակա մեխանիզմը ատոմիկները։ Ատոմիկները պրոստը make sure են անում, որ վստահեցնում են, որ գիտեք ինչ, եթե ես կնայեմ, որ առաջինը set լինի, հետո get-րվի կամ գործողությունները հերթականության աշխատեն, կամ եթե երկու доступ-ա լինում բլոկ կանեմ մեկի համար, ու մյուսը ու երբ որ սա կվերջացնի իր գործողությունը, նոր run կանեմ երկրորդ branch-ը։ Ընդհանուր գլոբալ, ահավոր վերացական ասած, այս shared array buffer-ներն ու ատոմիկներն ավելի մանրամասն, եթե պետքա, կարանք հետո քննարկենք։ Ու դուք ինձ կարաք ասեք, ումա պետք է вообще, խես մեզ ասում հիմա պատում shared array buffer-ներից, եթե ինքը directly memory-ի հետ գործողություն անելու համար է նախատեսված, իսկ փաստացի մենք մեր, չգիտեմ, առօրյա գործի ընթացքում այդ տենց բաների հետ գործ հիմնականում չենք ունենում։ Ինքը պետք է իրականում կներեք։ Ինքը պետք է իրականում նրա համար, որ լիբերի համար, մարդկանց համար, ովքեր գրում են library։ Գիտենք, որ JavaScript-ը multi-thread չի, բայց web worker-ները հնարավորություն են տալիս ստանալու multi-thread JavaScript, shared buffer-ները եւ ատոմիկները թույլ են տալի այդ բանը մի քանի thread միանգամից run անեն, use անեն նույն data-ն, բայց արդյունքում ոնց որ ոչ մեկի գործը չդուզի։ Այսինքն սա հիմնականում նրա համար է, որպեսզի ինչ-որ խելոք մարդիկ, մեզանից խելոք մարդիկ գրեն ինչ-որ liber, ապահովեն multi-threading library, որը մենք հասարակ developer-ներս մեր առօրյա կյանքում կարանք use անենք։ Okay, մեկ էլ եկեք նայենք, թե вообще ինչ է լինելու եկող ECMAScript-ում, կարճ, ինչ proposal-ներ կան, որ հիմա գտնվում են stage 3-ում եւ ամենահականությամբ 2018-ին կլինեն release-ի մեջ։ Առաջի բանը որ լինելու է, այդ օբյեկտի REST spread property-ները, ինքը կար array-ի վրա, հիմա նաեւ հնարավորություն է տրվում դա անել spread-ի օբյեկտի վրա ու ասեմ դες ժամանակի օրինակ Chrome-ի վերջի վերսիան այս syntax-ը պատժ կայանում, այնտեղ real log արած data է, այսինքն եթե սա գրեք նորմալ է լինելու, էլի, թազա վերսիաներում։ Ինչ է, ունեմ object,
ունի name, status, gender, age field-երը, ու ես կարողանում եմ այս object-ից սարքել local փոփոխականներ, ուղղակի use անելով այս syntax-ը։ Սա destructuring-ի օպերատորն է, իսկ սա արդեն rest օպերատորն է։ Այսինքն այս արդյունքում կունենամ property name, constant name, constant gender, իսկ այն մնացած ինչ որ ես չեմ վերցրել, այս դեպքում արդեն age-ը ու status-ը կլինեն մի object, կներկայացնեն ATC object-ը իրենցից։ Եթե նայեք այնտեղ console log-ը, առաջինը name-ն է, երկրորդը gender-ը, իսկ մյուսը age-ն է։ Իսկ spread-ը դրա հակառակ գործողությունն է անում։ Այսի ոնց որ քանդում է, սա հավաքում է։ Եթե ունեմ ստեղ փոփոխականներ ունեմ, փոփոխականներից ստանում եմ object, ինքը սարքում է, էլի օգտագործ, ինքը սարքում է object, որ ունի name field-ը, որի value-ն կլինի Indian, gender field-ը, որի value-ն կլինի Jenny արժեքը, այս դեպքում female-ը, իսկ etc. Խոսքով սա։ Ինքը էլի հավես բան է, եթե use ենք անում array, rest, spread օպերատորները, այս սրա հետ շատ հեշտությամբ ոնց որ գլուխ կհանենք։ Հաջորդ տազաբանը, որ stage 3-ում է, դա գլոբալներն է։ Իրանց իմաստը այն է, որ, չգիտեմ, եթե run ենք անում application-ը մեր browser-ի միջավայրում, այդ դեպքում global է, այն ոնց որ papa object-ը, global object-ը, որը կա, այդ window-ն է։ Եթե օրինակ run ենք անում իրանք node-ում, մենք արդեն խոսում ենք global-ի մասին, ու մարդիկ մտածեցին, որ դա հարմար չի, որ տենց environment-ից կախված ինչ-որ չեքեր անել բանման, դրա համար մի հատ method provide կանեն, կամ ինչ-որ փոփոխական provide կանեն, որը մեզ հետ կտա այս հիմիկվա ոնց որ environment-ի այդ գլխավոր փոփոխականը։ Մյուս բանը, որի մասին խոսում էի ու ձեզ պատմեցի էլ, դա թազա սինտաքսն է, մեծ թվերի հետ գործանելուց թազա սինտաքսն է։ Եթե առաջ կարային գնենք, պրոստը զրոներ գնենք ու գնենք հաշվենք, այս թազա սինտաքսով, այս underscore separator-ը օգտագործելով ապահովում ենք նույն behavior-ը։ Այսինքն տակի միլիոնը եւ միլիոն օլդը իրականում նույն թվերն են, պրոստը ինքը օգտագործվում է ավելի ընթերնելի կոդը դարձնելու համար։ Ու promise-ի վրա եւս մի բան ավելանում, մեթոդը ավելանում, դա finally-ն է, այսինքն այդ promise-ի համար ունենք then catch, կավելանա նաեւ finally block-ը, then execute-ը լինում, երբ որ resolve-ա եղել հաջողությամբ իմ promise-ը, catch-ը execute-ը լինում, թե իմ promise-ը reject-ա եղել, իսկ finally-ն լյուբոյ դեպքում։ Այսինքն ինքը ահավոր նման է try catch finally block-ին ու promise-ների համար։ Մյուսը, որ ավելացրել են, մյուս change-ը որ կա, դա class-ի field հայտարարելու կամ, չգիտեմ, ձևն է, sense define անեմ։ Օրինակ, եթե ունենք հիմա, եթե class ենք define անում ու ուզում ենք ինչ-որ property ինիցիալիզացիա անենք, մենք պարտավոր ենք constructor, մենակ constructor դրել դրա համար, եթե դաժե ինքը արգումենտ չի ստանում դրա համար, որ այդ property ինիցիալիզացիան անենք։ Այս դեպքում basic-x-ը հավասար է 0, իսկ օրինակում your class-ի դեպքում առաջարկում է այս սինտաքսը, ուղղակի գրել x հավասար է 0, որը համարժեք է վերևի գրածին։ Այսինքն your class-ի լյուբոյ property ես կարամ ինիցիալիզացիա անեմ sense, ու մի ուրիշ սինտաքս էլ ավելանում այս $, վանդականիշ x-ը, որը օգտագործվում է private փոփոխականների դեպքում։ Մի քիչ համաձայն չեմ վանդականիշի հետ, բայց թվում է ես մեծ խնդրեմ չեմ ներկայացնի իրենց համար։ Հիմա վախենալու բան, ոնց կարանք ECMAScript Ինչ է նշանակում ECMAScript 2015+-ը production-ում, ոնց է դա հնարավոր ու կփորձեմ բացատրել, թե ոնց կարանք դա անենք, բայց մինչև այդ մի հատ հարց եմ ուզում տամ, քանի հոգի է ներկա գտնվողների deploy արել production 2015+ կոդ։ Բայց չեք վախեցեն հին բրաուզերներից։ Ինչ։ Բայց այդ չեղավ արդեն, որ deliver եք արել 15+ կոդ։ Դուք գրել եք 15+ կոդ, դուք transpile եք արել ECMAScript 5-ի ու deliver եք արել ECMAScript 5 կոդ։ Okay, ես էլ չեմ արել, բայց կանեմ։ Բայց կարամ ձեզ ասեմ, թե ոնց կարաք այդ անեք։ Ահա։ Առաջի բոնուսը, առաջի բանը, որ մեզ հնարավորություն է տալի production develop անել, deploy անել 2015 կոդ, դա այն է, որ հիմա բրաուզերները support են անում ECMAScript մոդուլները։ Իրականում ECMAScript մոդուլները հելել են ECMAScript 6-ի հետ, այսինքն 2015 թվականին, բայց այս մեր բրաուզերները 2017-ից են սկսել support անել իրանք այն բրաուզերում, այսինքն նշանակում է, որ դու կարաս բրաուզերում գրես sense code կամ սա մոդուլ, ECMAScript 5-ի մոդուլներն է, ու այսի նորմալ կաշխատի ինքը որպես treat կանի log-ը, որպես մոդուլ ու use կանի log-ի այս մեթոդը որպես հաստատ պետք է լիներ log։ Use կաներ բանը այս log մեթոդը real ոնց որ մի խոսքով, հա,
So log-ը մեթոդը log.js-ից export արած, որը կարամ use անեմ ուղղակի sense գրելով։ So այն որ էս արդեն type մոդուլը supportive է թազա browser-ում, դա մեզ տալիս է լիքը հնարավորություններ։ Ու որոնք են այդ հնարավորությունները։ Այդ այնա որ եթե browser-ը support-ը անում script type-ը հավասար է մոդուլ, ինքը նաև support անում async await, support անում class-ներ, support անում arrow function-ներ, fetch, promise-ներ, map-set ու լիքը բաներ։ Իրականում այն կարևոր key feature-ները, որոնք իր հետ բերել է ECMAScript 5-ը կամ 6-ը կամ 7-ը, 6-ը, 7-ը, 8-ը, ինքը բոլորը support անում։ Այսինքն հիմա use անելով օգտագործելով այս վերոնշյալները, ոնց կարանք էդի անենք։ Մեզ առաջինը պետք է սարքել մի հատ bundle գլխավոր ֆայլ main.js, որը լինի ECMAScript 15-ով, 15+-ով։ Դա կարելի է հեշտ անել webpack-ի միջոցով, պրոստը կոդը գրել ու իրան compile անել, transpile անել ECMAScript 15+ կոդի։ Ու բայց նաև մեզ պետք է երկրորդ կոդը, երկրորդ ֆայլը, որը լինի ECMAScript 5։ Այսինքն իտոգում, եթե ես չգիտեմ, build script-ը run անեմ, կունենամ երկու ֆայլ, main.js, main legacy.js։ Main.js-ը ինքը syntax լինել է 15+ syntax-ով, իսկ main legacy-ն կլինի այն հին ECMAScript 5-ով։ Ու եթե ես index.html-ում provide անեմ այս կոդը, կլինի, որ թազա բրաուզերները, որոնք support են անում type-ը հավասար է մոդուլ, իրանք treat կանեն այս main.js-ը որպես մոդուլ, load կանեն այս main.js-ը ու main.js-ը կաշխատի։ Իսկ այս no module tag-ի միջոցով այս ֆայլը երբեք load չի լինի։ Իսկ եթե չեն support անում type-ը հավասար է մոդուլը, այդ դեպքում execute կլինի main.js ֆայլը։ Այսինքն իրականում այս տողով ես ապահովում եմ, որ այն բրաուզերները, որոնք support են անում ECMAScript 15+ ֆայլ ստանդարտը, կօգտագործեն այդ ֆայլը, իսկ նրանք, որոնք support չեն անում, կօգտագործեն հին սինտաքսը։ Հիմա կարաք ինձ հարցնեք արժե, որ այսքան բան անել, երկու հատ ֆայլ սարքել, չգիտեմ, webpack-ի config-ներ անել, գլուխ ջարդել ենքան, որպեսզի պրոստը էսի անենք, ու ես ձեզ կասեմ, հա, so, ինչի, եկեք քննարկենք ինչի։ Ունեմ ECMAScript 2015-ի կոդ, կլասեր, ժառանգում։ Ունեմ parent, ունեմ class, child, որը ժառանգում է parent-ը, երկունդեղ ունեմ name և name property-ն, getter-ով, setter-ով, ուստեղել ունեմ age-ը։ Այսի ECMAScript 15+ կոդը։ Այն կոդը ECMAScript 5-ը։ Հələ նայեք տարբերությունը ֆայլերի, նու հաշվի առեք, որ այնտեղ ֆոնտահագին փոքր է։ Ու նայեք հələ ինչքան կոդ է գրված ECMAScript 5-ով, եթե ECMAScript 6-ով, այսքան սիրուն կոդ կարելի էր պրոստը գրել ու հաշվի առեք ֆայլի չափերը։ Այսի մի տարբերակ։ Մյուս տարբերակը էդի, հա, ու իրանց minify, եթե ինձ ասեք, օ, minify կանեն կդզվի, չէ, չի դզվի։ Նույն ձևի վատ է լինելու։ 3 անգամ ընդեղի կոդը շատ է։ Մյուսը, որ ուզում եմ համեմատեմ, էդի asynchronous behavior-ն է, էլի 2000 async կոդն է 2015+-ում, մեկ էլ ES5-ում։ Այսի ձևը օգտագործած async await-ը, նա ձևը դե ինչ-որ generator-ներով ու տենց բանով transpile արած կոդը։ Էլի չափերը համեմատելու չեն ու նույնը նաև իրանց minify տարած տարբերակներում։ Ու արդյունքում դուրս եկավ, ես հենց ձեզ ցույցվեց երկու հատ պուճուր կոդ, երկու հատ պուճուր օրինակ, երբ որ ես գրել եմ ECMAScript 2015-ով 13 տող կոդ, բայց էդի բանի համար 15-ով transpile անելը դառել է մոտավորապես մի 60 կամ 70 տող։ Իսկ մենք խոսում ենք մեծ ֆայլերի մասին, եթե մենք խոսում ենք ավելի ուրիշ ֆիչերները նայելու մասին, իրանց տարբերությունը կլինի ահռելի։ Իսկ ինչքան գիտենք, որ եթե մենք ինչքան երկար ֆայլ ենք JavaScript browser-ին տալի, այնքան ինքը շատ ժամանակ է ծախսում դրա download-ի վրա ու ժամանակ է ծախսում իրան parse ու execute անելու համար։ Այսինքն իրականում, եթե ենթադրենք, որ download-ի մեջ մենք 3 անգամ կշահենք ժամանակի առումով, execution-ի մեջ էլ 2-3 անգամ կշահենք, այդ դեպքում դուրս է գալի մեր application-ը նոր browser-ների վրա կերևա մի 5-6 անգամ ավելի արագ, քան կերևար, եթե մենք provide չանեինք ECMAScript 2015+ կոդ։ Նու էսի սենց ասեմ, տեսական ներկայացրեցի ձեզ, մյուս անգամ մյուս topic-ը պրեզենտացիայից կլինի էսի արդեն real պրոյեկտի վրա ցույց տալը, բայց խնդրում եմ հաշվի առեք։ Եթե թազա պրոյեկտ եք անում, լավ բան է, շատ լավ է այս նկատի ունենալը։ Ու համարյա վերջացնում ենք։ Քանիսն է։ Հա, okay։ So ինչ ասեցի ես ձեզ, ինչ փորձեցի բացատրել, ինչ փորձեցի ձեզ տալ այս speak-ի ընթացքում։
Ասեցի, թե ոնց է դիզայն լինում ECMAScript-ը, ոնց են թազա feature-ները release լինում, պատմեցի TC39 process-ի մասին, պատմեցի, թե ոնց stage-երի մասին, ասեցի, թե 2016-ը քանի նոր feature ունի, այսինքն հիմա լսանից որ դուրս գաք, իմանաք, որ ընդամենը 2, այդ includes-ներ ու մեկ էլ exponential operator-ը, ասեցի, թե 16-17-ի մեջ ինչ հավես բաներ են եղել, հատուկ ուշադրություն խնդրում եմ դարձրեք async await-ին, մեկ էլ shared array buffer-ներին, ու ինչ ենք սպասում հետո, գլոբալները, օրինակ իմ կարծիքով հավես բանա ու բանը rest spread operator-ները օբյեկտի համար, իրանց պատժական արդեն որոշ բրաուզերներ ունեն, այսինքն հիմիկվանից դուք կարող եք դա use անել, ու ոնց deploy անենք 2015 կոդ production։ Հարցեր։ Ամեն։ Հաջորդ topic-ը ես չեմ անելու, հաջորդ սրանից հետո հենց այս լսարան լինել է talk, asynchronous ECMAScript, կարծում եմ այդտեղ խոսվի async await-ի մասին, ջեներատորների մասին։ Օրինակը ուզում եք նորից ցույց տամ, թե հա, chain-ը, օքեյ։ Մյուս անգամ որ հանդիպենք կարող եմ ցույց տալ կամ կարող ենք հիմա գրել։ Ուրիշ հարց։ Lazy load webpack-ը տալիս է դրա հնարավորությունը ու կարելի է ուղղակի այս lazy load անելով կարող ենք ամեն մի edge-ի համար դու load անես այն ֆայլերը, որոնք edge specific են ու ելի նույն logic-ով ինձ թվում է կարող ես անել։ Հիմա կան dynamic մոդուլներ կամ մոդուլների dynamic import, այս ամեն ինչը ոնց որ հաշվի առնելով, ելի թե մյուս անգամ կփորձեմ ավելի մանրամասն խորհրդի ներկայացնել մյուս topic-ի ընթացքում, բայց հա հնարավոր է։ Ուրիշ հարց։ Okay, merci շատ ձեզ։